Ես սկարամ իմ մոր պատվի համար կանգնեմ, կանգնել եմ իմ երկերի, իմ պետության, իմ պատվականության, իմ արերի, իմ քույրեր համար կարամ կանգնեմ։ Եվ ես 92 թվին հոդված եմ գրե մի հատ, որ որոշ տղեր դուրս էլան զենք վերցրեցին, չհասկանալով պետություն, պետականություն, անկախություն, զինանշան, եռագույն, զենք վերցրին իրանց մայրերի, քույրերի, նամուսի, թասիբի, պատվի համար։ Եվ կես խնդրեի, որ Էդմոն ընտանիքը հասկանա, մայրը ինչ սրբություն է, ձեր մայրը իմ համար սուրբ է, ես նման բարերով չեմ անում, բայց այդ երեխեն պետք է հասկանա ինչ արել և ինչ պատասխան տա։ Եվ իրա ասում եմ, նորից եմ գրում, լավագույն տարբերակը ներողություն խնդրելն է։ Ես առաջարկում եմ, այն ինչ որ արվելա այս դալիճում կատարվելա, իրա մեղքով է կատարվել։ Եթե այդքան տղա է ինքը, մենք երկուսով մանդատները դնում ենք, թող այս կուսակցությունները իրանց գործը շարունակեն, շնորհակալություն։ Հարգարժան, շատ հարգարժան Տիկին Բադալյան, համաձայն եմ ձեզ հետ, չի կարելի կանանց սորտավորել, այո դուք ճիշտ եք, ընդդիմադիր կին, իշխանամետ կին չի լինում, կինը կին է, հա, ինձ 17 անգամ այրելու կոչ են արել, հաշվել եմ, 7 անգամ գլխատելու, 4 անգամ քարատելու և 6 անգամ կախելու կոչ են արել ինձ, հասկանում եք, և արել են, ես չեմ խոսում այդ ֆեյք ինդուստրիայի թափթփուկների մասին, ովքեր թաքնվում են, հա, տարբեր անունների տակ, ես խոսում եմ իրական օգտատերերի մասին, և պետությունը ոչինչ չարեց պաշտպանելու, գիտեք, ես չեմ կոտրվել, որտեղ բոլորդ էլ հասկանում եք, որ ինձ կոտրել ուղղակի հնարավոր չէ, ես ներում եմ բոլոր այդ մարդկանց, բայց ես երբեք չեմ մոռանալու իրենց անունները, ես ներում եմ, որպեսզի ես ապրեմ խաղաղ և հանգիստ, բայց ես երբեք նրանցից որևէ մեկի անունը չեմ մոռանալու։ Վերահաստատելով, որ կոնֆլիկտ ունի երկու կողմ, մենք գտնում ենք, որ այո, այս ամենը հարթելու համար և թույլ չտալու համար, որպեսզի հետագայում նման միջադեպեր կրկնվեն, թույլ չտալու համար այնպիսի մթնոլորտի գեներացում, որը անում է Լուսավոր Հայաստան խմբակցությունը, իդեմս խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի, պետք է ունենա այս ամենը քաղաքական հետևանք։ Եվ այդ հետևանքի մասին այսօր այստեղից հայտարարություն արեց Սասուն Միքայելյանը։ Ուզում եմ հիշեցնել, թե ինչ ասաց Սասուն Միքայելյանը և դրանով նաև արտահայտել մեր դիրքորոշումը։ Այո, քաղաքական հետևանք պետք է լինի, և Սասուն Միքայելյանի առաջարկով նաև, Սասուն Միքայելյանը պատրաստ է մանդատը վայր դնել, եթե միաժամանակ մանդատը վայր է դնում նաև Էդմոն Մարուկյանը։ Ավելին, իրենց մանդատները պատրաստ են վայր դնել նաև պատգամավոր, իմ քայլը խմբակցության պատգամավոր Արտակ Մանուկյանը և Վահե Ղալումյանը, պայմանով, որ միաժամանակ մանդատները վայր են դնում նաև Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորներ Հրանտ Այվազյանը և Սարգիս Ալեքսանյանը։ Սա է մեր դիրքորոշումը, սա է արդարությունը և սա է քաղաքական հետևանքը, որը պետք է տեղի ունենա, եթե իհարկե այն մարդիկ, ովքեր հայտարարում են և խոսում են արժեքներից, իսկապես այդ արժեքների կրողն են։ Եվ կարծում եմ, շատ կարճ ժամանակամիջոցում Լուսավոր Հայաստան խմբակցությունը պետք է հանդես գա արձագանքով և հայտնի իր դիրքորոշման մասին։ Սպասում ենք։